Լրատվական ռադիոյի եթերում հակառասպել հաղորդաշարն է բարի օր տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրն է շրջակա միջավայրի նախարարի օգնական Հայրապետ Հակոբյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հաղորդումը կոչվում է հակառասպել, մենք քննարկում ենք տարբեր թեմաները, որոնց մասին կան մի քանի կարծրացած կարծիքներ հասարակության մեջ եւ փորձում ենք հասկանալ թե մասնագետները ինչ են ասում, խնդրի վերաբերյալ։ Այսօր խոսելու ենք կլիմայական փոփոխությունների վերաբերյալ, մասնավորապես գլոբալ տաքացում եզրույթը շատ հաճախ շրջանառվում եւ օգտագործվում է եւ իմ դիտարկմամբ կա երկու կարծիք։ Առաջինը, որ դա շատ լուրջ խնդիր է եւ հենց հիմա օր առաջ պետք է անջատել բոլոր ֆաբրիկաները, ամեն ինչ, որպեսզի պայքարել դրա դեմ, եւ երկրորդ կարծիքը, որ դա իրականում չափազանցված կամ նաեւ հորինված երևույթ է, որը օգնում է տարբեր մարդկանց եւ կառույցներին փող աշխատել։ Հիմա խնդրում եմ ներկայացրեք որն է իրական պատկերը լուրջ ուսումնասիրությունների եւ գիտական աշխարհում, խնդրեմ։ Նախ առաջնորդը շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար, շատ լավ հարթակ է այստեղ խոսելու կլիմափոփոխության մասին, այդ թվում կարծում եմ շատ կարևոր է հասկանալ ինչ է իրենից ներկայացնում կլիմափոփոխությունը։ Ինչպես դուք նշեցիք, կան տարբեր կարծիքներ, բայց որովհետեւ մենք կանք ավելի օբյեկտիվ դաշտ, պետք է հասկանանք որոնք են պատճառները, որը բերում է կլիմափոփոխության գլոբալ մակարդակով։ Ուրեմն առաջին հերթին դա ջերմոցային գազերի ավելացումն է, ինչպես գիտեք, օրինակ էլեկտրաէներգիա արտադրությունը առաջացնում է ջերմոցային գազեր, քանի որ դա էլեկտրաէներգիա արտադրելու համար պետք է օգտագործել բնական ռեսուրսներ, նավթ, գազ, ածուխ, դրանք առաջացնում են արտադրման process-ի ընթացքում, առաջացնում են ջերմոցային գազեր։ Եթե նայենք մինչև 1850-ական թվականները այդպես զարգացած չեն եղել արդյունաբերությունը գլոբալ մակարդակով, իսկ 1850 թվականից հետո արդեն աշխուժացել է արդյունաբերությունը եւ դրա համար կա կլիմայի փոփոխության հետ կապված միջազգային հարթակներում խոսելիս մատնանշվում է մինչ արդյունաբերական դարաշրջան եւ հետ արդյունաբերական դարաշրջան։ Դա պայմանավորված է, որովհետեւ մենք հասկանանք մարդկային գործոնը կլիմափոփոխության հետ կապված։ Շատ ճիշտ եք նշում, որ կան տարբեր կարծիքներ։ Կարծիքները նրանով է տարբերվում, որ նշում է, որ մարդկության պատմության ընթացքում եղել է գլոբալ տաքացման ցիկլներ տարբեր ժամանակներում եւ ասում են, որ կարող է այս ներկա ընթացիկ ցիկլը գլոբալ տաքացման, որի մասին ես մի քիչ ուշ ավելի կանադառնամ, ինչքան ավելացել, ինչ է փոխվել, նույնպես դա բնական երևույթ է, պայմանավորված մի շարք բնական երևույթներ, օրինակ արևից եկող ջերմային էներգիայի ավելացմամբ եւ այլն։ Բայց նախորդ դարում, 20-րդ դարում գիտնականները միջազգային համայնքը ՄԱԿ-ի ամբիոններից ամենալայն ձևերով ցել են ուսումնասիրել կլիմափոփոխության ընթացքը։ Շատ կարևոր է այստեղ նշել ինչով է պատճառաբանվում, որ այս դեպքում կապված է մարդու գործունեության հետ։ 70-ական թվականի նախորդ դարի սկսած ուսումնասիրվում է օրինակ NASA արբանյակներով արևից եկող ջերմային էներգիայի հոսքը դեպի երկիր մոլորակ, որպեսզի հասկանանք դա պայմանավորված է մարդկային գործոնով, թե այլ բնական երևույթներ, ինչպես արևից եկող ջերմային էներգիան։ Այս ուսումնասիրությունների հետազոտությունները ամենաբարձր մակարդակով, գիտական մակարդակով ցույց են տալիս, որ չկան որևիցե բնական երևույթներ, թվում արևի հետ կապված, որը բերում է կլիմայի ընթացիկ փոփոխության։ Եվ կապվում է հետ արդյունաբերական շրջանում ջերմոցային գազերի ավելացմամբ, եթե մենք համեմատում ենք մինչ արդյունաբերական դարաշրջանի մակարդակի ջերմոցային գազերի վերաբերող, կտեսնենք, որ գոյություն ունի մոտավորապես 40%-ի աճ։ Իսկ դա այդ պայմանավորված է մարդու գործունեությամբ։ Ինչպես նշեցի հաղորդման սկզբում, էլեկտրաէներգիա արտադրություն, այլ այդպիսի պրոցեդուրաներ հիմնական բնական ռեսուրսների այրմամբ, տեղափոխմամբ, պետք է շեշտը դնել բնական գազ, նավթ, ածուխ եւ այս բոլոր ուրեմն այրումները բերում են ջերմոցային գազերի ավելացման, ածխածնի երկօքսիդ եւ այլն եւ այլն։ Եվ
ընթացիկ տենդենսների դեմ պայքարում միջազգային համայնքը միավորվել է դեռևս նախորդ 90-ականների արդեն սկզբներում որոշվել է հիմնվել է ՄԱԿ-ի կլիմայափոխության շրջանակային կոնվենցիան որ այն կոնվենցիան է, որը մարդկությանը միավորում է կլիմայափոխության դեմ պայքարում։ Այնտեղ որպեսզի պայքար լինի օբյեկտիվ եւ հասկանալի թե մենք ինչ հետ գործ ունենք, գոյություն ունի միջկառավարական փորձագետների, կլիմայափոխության փորձագետների խումբ։ Դա անկախ կառույց է, որը հիմնվել է հատուկ ՄԱԿ-ի համար գիտական, օբյեկտիվ եւ պարզ վերլուծություններ, թե ինչ ունենք այս պահին, ինչքան է մոլորակը գլոբալ մակարդակով տաքանում եւ ինչ է սպասվում։ Եվ այդ իմ նշած միջկառավարական փորձագետների խումբը անգլերեն ասած IPCC Intergovernmental Panel on Climate Change դա ամեն ժամանակ առ ժամանակ տալիս են հատուկ զեկույցներ, որտեղ նշում են այս պայն ունեցած գլոբալ տաքացումը եւ ինչ է սպասվում։ Վերջին հատուկ զեկույցը, որը նրանք հրապարակել են եւ հիմք է ծառայում նույն կլիմայի կոնվենցիայի շրջանակներում քաղաքականություն մշակելիս գլոբալ հարթակում ցույց է տալիս, որ մենք ունենք արդեն միջարդյունաբերական դարաշրջանի հետ համեմատաբար 1 աստիճանից մոտ 1 աստիճան ավելացում ջերմաստիճանի գլոբալ ջերմաստիճանի բարձրացում։ Եվ եթե այս տենդենսները պահենք այսպես եւ ավելի արդիական տեխնոլոգիաներ եւ ավելի հավակնոտ քաղաքականություն չվարեն երկրները ուրեմն կարող է լինել մինչեւ 3 աստիճան գլոբալ ջերմաստիճանի բարձրացում մինչեւ դարի վերջ։ Լավ, եթե տենդենսները մնան այսպես, թե ինչպես նրանք կարող են փոխվել, դրա մասին կխոսենք։ Եթե մնան այսպես, եթե տեղի ունենա այդ մինչեւ 3 աստիճան գլոբալ տաքացումը ինչ սցենար է դա կանխորոշում, այսինքն եթե ամեն ինչ մնա այսպես ու տաքանա, ինչ կարելի է սպասել, ինչն է դրա վատը։ Շատ ճիշտ հարց եք տալի, պետք է հասկանալ նա կլիմայափոխության դեմ պայքարը ինքնանպատակ չէ, դա բերում է որոշակի խնդիրների։ Եթե դա վտանգներ է, խնդիրների դեմ պայքարել, էլի։ Խնդիրները արդեն արդիական են, տեսանելի եւ դրանք սպասում են, որ ավելի կսրանան մոտ ապագայում։ Դրանք օրինակ գյուղատնտեսության խոցելիությունն է։ Երաշները համատարած ժայռեցնողի կառավարման հետ կապված խնդիրները, որ երկրներ մաման զարգացող երկրներ նույն Հայաստանում առաջանում են պայմանավորված այդ թվում կլիմայափոխության առաջ բերող խոցելիությամբ ժայռեցնողի կորուստով, կենսաբազմազանության կորուստը Քանի որ երբ որ կլիման փոփոխվում այսպիսի տեմպերով, կենսաբազմազանության համար դա խնդիրներ է ստեղծում։ Մարդկային առողջությունը կարող է լինել վտանգված խոցելի ոլորտ համարվել, եւ դա արդեն տեսանելի է շատ երկրներում, մանավանդ ափամերձ երկրներում, շատ հատկանշական է, որ օվկիանոսի մակարդակը գնալով բարձրանում է, պայմանավորված երկու գործոնով, որոնք ինքնին գալիս են այս սառցաբեկորների, այո, շատ ճիշտ է, հալմեցմամբ եւ գոլորշիացման ավելացմամբ, քանի որ գլոբալ տաքացման այս ջերմաստիճանը բարձրանում է, ահա։ Ինչպես ասեք, գյուղատնտեսական խոցելիություն, անտառային հրդեհներ, դրանք բերում են մի շարք տնտեսական խնդիրների, սոցիալ-տնտեսական խնդիրների, մեր երկրի նույնպես անպակաս չէ կլիմայափոխության այդ հետևանքների շրջանակում վերջին 7-8 տասնամյակներում պաշտոնական տվյալներով մեր երկրում դիտվել է մոտ 1.3 միջինում ջերմաստիճանի բարձրացում 7-8 տասնամյակների ընթացքում եւ այս պահին արդեն պետք է հասկանալ ինչպես է երկիրը գնալու կոնկրետ քայլերով որպեսզի դիմագրավի կլիմայափոխությանը Կուզեի նշել, որ գոյություն ունի Փարիզյան համաձայնագիր, որը ընդունվել է 2015 թվականին կլիմայի նույն կոնվենցիայի շրջանակներում եւ Փարիզյան համաձայնագրով անդամ պետությունները գործադրում են գլոբալ ջանքեր, որպեսզի պայքարեն կլիմափոխության դեմ։ Հայաստան նույնպես միացել է Փարիզյան համաձայնագրին եւ վավերացրել է այն եւ այն արդեն ուժի մեջ է։ Ցանկացած երկիր, ով միանում է Փարիզյան համաձայնագրին, պետք է ներկայացնի կլիմայի կոնվենցիայի քարտուղարությանը իր ազգային կլիմայական ծրագիրը։ Մենք ունենք
Իհարկե, մենք ունենք կլիմայական ազգային ծրագիր, որը ներկայացվել է դեռևս 2015 թվականին, սակայն այս փուլում շատ կուզեի նշել, որպեսզի քանի որ տենդենսները, փոփոխությունները կլիմայի պայմանավորված անդադ ուրիշ են լինում, եթե համատենք 2015 թվականի հետ, այս փուլում թարմացում է մեր ազգային կլիմայական այդ գործողությունների ծրագիրը եւ քաղաքականությունը, որովհետեւ մենք ավելի ճիշտ պատկեր ունենանք, օբյեկտիվ պատկեր ունենանք եւ ունենանք ճիշտ գործողությունների, ներառական գործողությունների ծրագիր, որովհետեւ կարողանանք դիմագրավել կլիմափոխության դեմ։ 2015 թվականին, ինչպես նշեցի, Փարիզյան համաձայնագիրը ընդունվել է, մենք անդամ երկիր ենք, ներկայումս մշակվում է 2020 թվականից արդեն երկրների, այդ թվում նաեւ Հայաստանը, որպես անդամ պետություն, պետք է իրականացնի իր կլիմայական քաղաքականությունը։ Իսկ ինչ ծրագրեր են ներառում, հա, այդ ծրագրերը, այսինքն կոնկրետ քայլերի մասին է խոսքը, որոնք կիրագործվում են։ Իհարկե, պետք է նախ շեշտել, որ գոյություն ունեն խոցելի ոլորտներ կլիմայի փոփոխության նկատմամբ, դրանք գյուղատնտեսություն, ջրահեղեղների կառավարում, մարդու առողջություն, նույն туриզմը, երբ որ եղանակ գլոբալ տաքացում է տեղի ունենում, туриզմի վրա դա բացական հետևանքներ ունենում, եւ մի շարք այսպիսի խոցելի ոլորտներ եւ որովհետեւ մենք կարողանանք ջերմոցային գազերի արտանետումները նվազեցնել, այսինքն պայքարի կլիմայի փոփոխության նկատմամբ, որը մեղմացում է կոչվում, միջազգային տերմինոլոգիայով ասած, կա նաեւ այլ գործընթաց, դրա մասին կանդառնամ մի քիչ ուշ, պետք է իջացնել այդ ջերմոցային գազի արտանետումները։ Հայաստանը կոնվենցիայի անդամ երկիր լինելով պարբերաբար ներկայացնում է ջերմոցային գազերի կադաստր, արտանետումների կադաստր։ Մեր մոտ վերջին պաշտոնական տվյալները 2014 թվականին առյուծ ու բաժինը ընկնում է էներգետիկ սեկտորի վրա, որը պատասխանատու է մոտավորապես 70% ջերմոցային գազերի արտանետումների։ Ինչպես գիտեք, մեր էներգետիկ էլեկտրաէներգիայի արտադրությունը բաշխված է հիմնական 3 ուղղությամբ՝ հիդրոէլեկտրակայաններ, որոնք կոչվում է վերականգնող էներգետիկա, մյուսը ատոմային էներգիան է եւ մյուսը ուրեմն ջերմային էլեկտրական կայաններ եւ դրանք, որոնք օգտագործում են բնական գազ։ Այստեղ արդեն հստակ մատնանշվում է մեր կլիմայական ազգային ծրագրում, որ պետք է ջերմոցային գազերի արտանետումները նվազեցնել, նույն էներգետիկ համակարգում բարեփոխումներ անելով, մենք արդեն ունենք որոշակի հաջողություններ այս գործընթացում, քանի որ էլեկտրաէներգիային եւ վերականգնող էներգիային վերաբերող օրենքներում կատարվել են դեռևս մի քանի տարի առաջ փոփոխություններ, որովհետեւ նպաստեն արևային էներգիայի զարգացման երկրում եւ համակարգային արևային կայանների հիմնմանը եւ սեփական կարգի համար առանձին բնակիչներ օգտագործելու նպատակով։ Այս տեսակետից կարծես թե մեր երկիրը հենց բավականին այսպես խոստումնալից է, հա, թվում է թե արևային էներգիայի մասին շատ է խոսում եւ թվում է թե մենք այդ տեսակետից կարող ենք որոշակի լուրջ հաջողությունների հասնել։ Իհարկե, որովհետեւ մեր երկիրը աշխարհագրական դիրքով իր շատ գտնվում է բարենպաստ դիրքում եւ մենք ունենք այդ ռեսուրսը, պոտենցիալը, որովհետեւ արևային կայանների միջոցով օգտագործենք, արտադրենք մեր էլեկտրաէներգիան, դա ոչ միայն լավ է կլիմափոխության դեմ պայքար մեղմացնելով դրա ազդեցությունը, այլ նաեւ լավ է երկրի էներգետիկ կախվածությունը նվազեցնելու եւ էներգետիկ անվտանգությունը բարելավելու նպատակով։ Իսկ ջրային ռեսուրսները, ինչպես ես եմ հասկանում, ջրային ռեսուրսները մեր երևի թե ամենախոցելի խնդիրն են օրերս հենց մեր տաղավարում էկոակտիվիստներից մեկը ասաց, որ մեզ մոտ անգամ ամբռնած ջրային պատերազմներ են տեղի ունենում, հա, ոռոգելու ջրի մասին է խոսքը։ Այս ուղղությամբ կան ինչ-որ ծրագիր։ Շատ ճիշտ հարց եք տալի այն տեսանկյունից, ինչպես նշեցի մի քիչ առաջ, բացի մեղման ազդեցությունը կլիմափոխության մեղմելու գործընթացի գոյություն նաև կլիմայի փոփոխության ազդեցությանը հարմարվելու, ադապտանալու գործընթաց, այսինքն արդեն մենք ունենք կլիմայի փոփոխության հետևանքները տեսնում ենք եւ պետքա դրան ադապտանալ։ Ջրային ռեսուրսների կառավարման գործում մենք ունենք դեռ մեծ անելիք,
մենք այս պահին կարող եմ նշել, որ մեր ջներատորների պահանջարկը մի քանի անգամ քիչ է առաջարկից, մենք ունենք շատ հարուստ, երկիրը հարուստ է ջներատորներով, բայց մենք ունենք ջներատորների կառավարման բարելավման կարիք, դա շատ կարևոր է, որովհետև կլիմափոփոխության ազդեցության հարմարվելու համար պետք է երկիրը ունենա անտառային, այդ թվում ջրային կառավարման արդիական համակարգեր, այս գործում արդեն հանձին շրջագայության նախարարության որոշակի փոփոխություններ արդեն արվել են եւ տեսանելի Եթե հետևել եք, գիտեք, որ քրեական օրենսգրքում է ավելի խստացվել արտարհատումների հետ կապված չարաշահումները եւ մեծամասշտաբ անտառվերականգնման, անտառ պատման աշխատանքներ են տարվում եւ անտառային կառավարման պլաններ են մշակվում ամբողջ երկրի համար, որպեսզի մենք կարողանանք կլիմափոխության հետևանքների դեմ պայքարում ունենալ դրական արդյունքներ ադապտանալու տեսանկյունից ջրաներոսների կառավարման հետ կապված էլ դա շատ կարևոր հարց է Սևանի հետ կապված խնդիրներ ինչպես գիտեք շատ է խոսվել այս համար նախորդ համար միանշանակ է որ մարկային գործոն դա քննարկման ենթակա չէ շատ մեծ է աղտոտումը եւ այլն օբյեկտներից համայնքից եկող այլ կեղտաջրեր որոնք լցվում են եւ այլն բայց կլիմափոփոխությունը նույնպես նպաստում է որպեսզի այդ բոլոր խնդիրները ավելի սրանան օրինակ եթե հետևել եք վերջի զարգացումներին նախանցած տարվա ամռան ժամանակ եւ անցած տարվա ամռանը պաշտոնական տվյալների համաձայն մոտավորապես 150 միլիոն խորանարդ մետր ավելի քիչ ջուր է մտել Սևան, որը պայմանավորված է կլիմափոփոխությամբ երկու գործընթացի պատճառով առաջինը ավելի քիչ տեղումներ Սևանում եւ ավելի շատ գոլորշիացում Այսինքն ադապտանալու համար իհարկե մենք պետք է ունենանք շատ արդիական ռոռոկման համակարգեր եւ անտառային կառավարման ճիշտ պլաններ եւ դա շատ կարեւոր է որովհետեւ մեր տնտեսությունը չունենա զգալի ճնշում կլիմափոփոխության հետևանքով Այսինքն այս գլոբալ ծառատունկերը, որ իրականացվում է, պատրաստում է իրականացնել մեր երկրում, դա ոչ միայն այսպես ասենք կանաչ քմահաճույք է, այլ նաեւ հենց հիմա պետք շատ կարևոր երևույթ։ Ես այդպես եմ հասկանում։ Իհարկե, շատ ճիշտ եք հասկանում, քանի որ անտառը պետք է հասկանալ թե երկրները ինչպես են ջերմոցային գազի արտանետումները նվազեցնելու Անտառը ինքնին ունի ջերմոցային գազերի կլանման ֆունկցիա ինքը կլանում է, ինքը կլանի չէ, ինքը ինչպես նաև ինքը ունի շատ կարևոր էկոհամակարգային նշանակություն ցանկացած երկրի տարածաշրջանի համար։ Դրա համար անտառպատման այսպիսի լայն ծավալների, ուրեմն խրախուսումը համարում է օրակարգային հարցերից է նախարարության, կառավարության համար եւ նաեւ հաշվի առնելով որ դեռևս 90-ականներից անտառհատման լայնամասշտաբ ծավալները պետք է ինչ-որ ձև փոխհատուցվեն եւ մենք դրա հետ քայլեր ենք արդեն սկսում ենք զբաղվել կոնկրետ արդյունքներ ենք փորձում ցույց տալ։ Շատ լավ, վերադառնանք գլոբալ մասշտաբին, մենք խոսեցինք վատ սցենարի մասին, եթե այսպես շարունակվի ինչ կլինի, այդուհանդերձ որքան ես եմ հասկանում, Կա նաև լավ սցենար, որը կախված է տեխնոլոգիաների զարգացման հետ, կախված է նաև ինչու ոչ, հիշենք Էլոն Մասկին, ով առաջարկում է էլեկտրոմեքենաներ, փորձելով կրճատել, նաև նավթի օգտագործումը, բենզինի օգտագործումը, նման լավ սցենարները, այսպես ասենք, ինչու են կայանում, ինչպիսին են։ Շատ լավ, նախ որ մինչև անդրադառնանք կոնկրետ այդպիսի գործողություններ, ինչպես նշեցիք էլեկտրոտրանսպորտի հետ կապված, կուզեի նշել, որ Փարիզյան համաձայնագրով դրված է, որպեսզի մենք չունենանք այդ աղետալի հետևանքների պայմանավորված կլիմափոփոխությամբ, պետք է փորձենք գլոբալ ջերմաստիճանի բարձրացումը զսպել մինչև 2 աստիճան եւ ձգտելով զսպել մինչև 1.5 աստիճան, 5 վերցնելով վերջին հատուկ զեկույցի, ինչպես ասեցի, միջկառավարական փորձագետների խմբի, փորձենք 1.5 աստիճանը դրանից ավել չթողնել գլոբալ ջերմաստիճանի բարձրացումը, բայց վատակույն դեպքում 2 աստիճան։ Այս բանը ինչպես ասեցի, արդեն ունենք 1 աստիճան։
Մինչև այդ նշեցին նաև որ կան գործողություն նույն անտարպատման, անտարբերակներում, բայց շատ կարևորը տեխնոլոգիաներ է։ Իսկապես դուք իրավացի եք եւ այդպիսի տեխնոլոգիաների օգտագործումը զգալի դեր կարող է ունենալ ջերմոցային գազերի նվազեցմանը, տրանսպորտային ոլորտում, ինչպես նաև Հայաստանում երևի վերջինս տեղյակ եք, որ մի քանի ամիս առաջ ազգային ժողովը ընդունեց շրջագայության նախաձեռնությամբ այդ օրենսդրական փոփոխությունը, ըստ որի ավելացված արժեքի հարկից կազատվեն էլեկտրոտրանսպորտներ, էլեկտրոմոբիլների ներկրումը Հայաստան մինչև 22 թիվը, այս 2-3 տարվա ընթացքում լավ նախադրյալներ սկսում, որպեսզի համապատասխան շուն կան զարգանա երկրում, ենթակառուցվածքները զարգանան եւ դա իր հետ բերում է ջերմոցային գազերի արտանետների նվազեցում, քանի որ էլեկտրոմոբիլները չեն առաջացնում ջերմոցային գազերի արտանետներ ի տարբերություն բնական ռեսուրսներով օգտագործող տրանսպորտային միջոցները Չնայած շատ կարևոր այստեղ նշել օբյեկտիվության համար երկրի շատ կարևոր նշել, որ ի տարբերություն շատ զարգացող այլ երկրներ, այդ թվում հարևան երկրների, մեր տրանսպորտում մենք շատ ենք օգտագործում, ինչպես գիտեք, բնական գազը։ Իսկ բնական գազը, եթե համեմատենք բենզինի հետ, ինքը իրանով ավելի ձեռնտու է բնապահպանական տեսանկյունից, ավելի քիչ ջերմոցային գազերի արտանետումն է։ Բայց նույնիսկ այս պարագայում շատ կարևոր է, որպեսզի արդիականացնենք մեր տրանսպորտային համակարգը, ինչպես նշեցի, էլեկտրոմոբիլների խրախուսմամբ եւ պետք է ընդհանուր տրանսպորտային համակարգը եւ հանրային տրանսպորտը զարգացնել, այսինքն ավելի օպտիմալ ձևով փորձել կառավարել համակարգը տրանսպորտային, որովհետեւ եթե տեսնում եք օրինակ զարգացած երկրում եվրոպական երկրներում հանրային տրանսպորտը ինչքան զարգացած է, երբ որ կարողանում են շատ մարդիկ օգտվել մեկ տրանսպորտային տեսակից տեղափոխվել A կետից B կետ, դրանով իրենք ոնց նվազեցնում են ջերմոցային գազեր իրենց նպաստը, այսպես ասած։ Մեր մոտ է պետք է փորձենք զարգացնել հանրային տրանսպորտը, շատ են անձնական օգտագործող տրանսպորտային միջոցները եւ դա շատ կարեւոր է։ Դա էլ է նույնպես տեխնոլոգիաների, արդի տեխնոլոգիաների օգտագործումը։ Դա է։ Մյուս կարեւոր շեշտադրումը որ կուզեի անել կապված է էներգախնայողության հետ։ Էներգախնայողությունը կարող է լինել ոչ միայն էլեկտրաէներգիայի արտադրությունը բնական ռեսուրսների ցանցում կատարելով վերականգնող էներգիայի նույն արևային պանելների կամ հողմային էներգիայի փոխարինմամբ, այլ նաև էներգոարդյունավետության նույն հանրային եւ բնակելի շենքերում էներգոարդյունավետ միջոցառումներ, այսինքն այդ շենքերը պետք է լինեն ավելի էներգոարդյունավետ, որպեսզի ավելի շատ էլեկտրաէներգիա չօգտագործեն էլեկտրաէներգիայի լույսի, այսպես ասած, ժողովրդի լեզվով լույսի եւ ջուրը տաքացնելու համար։ Այս դեպքում էլ ներկապային ընթանում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համատեղ մեծ դրամաշնորհային ծրագրի շրջանակներում բնակելի եւ հանրային շենքերի արդիականացման ծրագիր, որը կարող է դառնալ սկզբնական մեծ պիլոտային, ոնց որ ծրագիր, մյուս այդպիսի ծրագրերը ավելի լայնամասշտաբ իրականացնելու համար, դա շատ կարևոր է էներգախնայողություն, էներգոարդյունավետություն, տեխնոլոգիաների տեսանկյունից, LED լամպերը շատ կարևոր են, որովհետև իրենք ունեն հետգնման շատ լավ ժամանակ, կարող է քաղաքացին փոխարինել իր տան սովորական լույսերը, այսպես ասած, LED լամպերով, ճիշտ է, հնարավոր է սոցիալական խնդիրների պատճառով մի քիչ դա այդպես չգերադասվի, քանի որ LED լամպը բնականաբար ավելի թանկ է, բայց եթե նայում ես ավելի երկարաժամկետ, LED լամպերը էներգոարդյունավետ են եւ ժամանակի ընթացքում հետ են բերում այդ ծախսած գումարը։ Դա շատ կարեւոր է։ Մի շարք այդպես հիմնականում էներգախնայողություն, էներգոարդյունավետություն, տրանսպորտային համակարգում բարեփոխում տեխնոլոգիաների տեսանկյունից կարող եմ նշել նաև ադապտացիայի տեսանկյունից, ինչպես ասած, անտառային կառավարման պլանների եւ ռոռոկման համակարգի զարգացման հետ կապված կա շատ արդիական տեխնոլոգիան։ Այս պայն մենք աշխատում ենք միջազգային մեր գործընկերների հետ, որովհետեւ Հայաստանը զինենք արդիական տեխնոլոգիաներով անտառային հրդեհները կանխելու համար նախազգուշացման համակարգերով եւ կարող եմ նշել այսօր ընթանում է այդպիսի աշխատաժողով բոլոր շահագիր կողմերի հետ մասնակցությամբ կներկայացնելու այդ գաղափարը եւ որ մենք արդեն անցում ենք կատարում այդ գործընկերների միջազգային ավելի կոնկրետ արդեն արդյունքների հասնենք, որպեսզի կարողանանք բերենք այդ համակարգերը Հայաստան, շատ կարեւոր է։ Գիտեք, մենք փոքրիկ երկիր ենք, այստեղ հա ձեր անձնական կարծիքը կուզեմ հարցնեմ։ Ինձ թվում է, կարող է ես սխալվում եմ, ինձ ուղեք։ Մենք փոքր երկիր ենք եւ կարծես թե այդ փոքրությունը այս դեպքում մեզ մի քիչ առավելություն է տալիս այն տեսակետից, որ ռեֆորմները մանավանդ այդպիսի գլոբալ ռեֆորմեր, իրանք պետք է որ շատ արագ կարողանան լինել, մտցնել, անցկացնել։ Եվ ցանկության դեպքում
բնականաբար մի քիչ էլ հնարավորության դեպքում մենք կկարողանանք դառնալ օրինակելի էկոլոգիական ռեֆորմների տեսակետից երկիր, որը մատնացույց անեն։ Դուք նման տեսլականի հավատում եք ընդհանրապես դառնալ։ Միանշանակ, ես էլ լիովին համաձայն եմ, շատ կարևոր է, քանի որ այսպիսի բնապահպանական կլիմայական ծրագրերը քաղաքականությունը դա իրանք իրենցով միայն չեն լուծում համապատասխան ոլորտային խնդիրներ։ Իրանք իրենց հետ ունեն կարևոր սոցիալ-տնտեսական բաղադրիչներ, երբ որ երկիր ինչպես Հայաստանը, որը ունի հարուստ բնական ռեսուրսներ եւ իր էլեկտրոէներգիայի արտադրություն չի ապահովում սեփական բնական ռեսուրսների օգտագործմամբ, կլիմայի փոփոխության հետ կապված հարցում լինելով առաջատար դիրքերում, երկիրը դարձնում է լավ գովազդային կոպիտ ասած հարթակ, որովհետեւ կարողանանք զարգացնել շատ հարցեր լուծել սոցիալ-տնտեսական օրինակի համար ներկայումս մենք աշխատում ենք մասնավոր հատվածի հետ շատ ակտիվ, կամ ինչպես գիտեք տարիներ շարունակ միշտ խոսացել ենք, որ միջազգային մյուս քարտակներ, որ մասնավոր հատվածը շատ խնդիրներ է բերում բնապահպանական եւ այլն, իրենց ակտիվ գործունեությունը, բայց ժամանակը ցույց է տալիս, արդի ժամանակը ցույց է տալիս, որ ընդհակառակը, երբ որ դու մասնավոր հատվածը ճիշտ աշխատում ես, պետությունը ճիշտ աշխատում է, իրանք կարող են աջակցել եւ ակսելերացիա ապավել Դուք ձեր խոսքով եկաք իմ հաջորդ հարցին, ցավոք սրտի մեր ժամանակը շատ չէ, ես ուզում եմ հասցրեմ, դուք խոսում եք գլոբալ ծրագրերի մասին, հա, որը իրականացնում է ավելի մեծ ծրագրերի մասին, իրականացնում է նախարարությունը, եւ հարց է ցակում, լավ, իսկ հասարակ մարդիկ, հա, փոքրիկ ինչ որ ընկերությունները կամ հենց ընտանիքները, մարդիկ ինչով կարող են օգնել կլիմայի, հա, փոփոխությունների ազդեցության զսպման հարցում, որովհետև կան Հայաստանում շատ մարդիկ, ովքեր հետաքրքրված են եւ զբաղվում են տարբեր ինքնագործունեությամբ, ինչ որտեղ լավ ինքնագործունեությամբ, հա, վատի վաստով չեմ ասում, ինչով կարող են օգնել, աջակցել եւ նպաստել խնդրի լուծմանը։ Իհարկե, բացի հենց կոնկրետ կառավարությունից, տեղական ինքնակառավարման մարմիններից բնակիչները, որոնք չեն աշխատում կառավարություն եւ տեղական մարմիններում կարող է մեծ ազդեցություն ունենալ։ Դրական ազդեցություն։ Ես մի քիչ առաջ նոր խոսում էի էներգախնայողության, էներգարդյունավետության մասին, երբ որ փոխում են իրենց լամպերը LED լամպերի են անցում կատարում, երբ որ իրենց սեփական կարիքների օգուտների համար վերազինվում են իրենց բնակարանները եւ սեփական տները արևային կայաններով, մանավանդ արկա օրենսդրական բարեփոխված պայմաններում, որ հնարավորություն տրվում է մինչև 500 կիլովատժամ։ Երբ որ բնակիչները ծառ են տնկում, մանավանդ եւի լսեցիք մի քանի օր առաջ վարչապետի մակարդակով հայտարարություն գնաց, որ պետք է փորձենք 10 միլիոն ծառ, եւ այդտեղ շատ կարեւոր է ցանկացած մարդ կարող է իր դեր ունենալ, փոքր, բայց շատ կարևոր, դա ոչ միայն հենց պայքարը կլիմափոխությունն, այլ դա կուլտուրայի զարգացումը, որպեսզի քանի որ գնում է ավելի կլիմափոխության խնդիրների սրացման, այդ արդեն կուլտուրայի զարգացումը մեզ հնարավորություն կտա ավելի լավ պայքարել միասնական ձևերով եւ միանշանակ բնակիչների դերը այս գործում շատ կարեւոր է։ Ինչ կասեք այն կարծիքի վերաբերյալ, որը ես հնչեցրեցի հաղորդման սկզբում, որ նաև կան շատ կազմակերպություններ, ովքեր օգտվելով այս խնդրից փորձում են փող աշխատել, այդ երևույթը ընդհանրապես գլոբալ աշխարհում կա։ Կարծում եմ կա, ցանկացած խնդիր, որ ունի հանրային մեծ ուշադրություն, ինչպես կլիմայի փոփոխությունը, միշտ էլ հնարավորություն կա, որ կշահարկվի, այլ նպատակներով կօգտագործվի, բայց կարծում եմ այդ թվում Հայաստանը այն երկրների շարքում է, որ արդեն կլիմափոխության հետևանքները զգալի, ինչպես 1.3 միջինում ջերմաստիճանի բարձրացում է տեղ ունեցել, պետք է զերծ մնա այդպիսի խնդիրների հետ կապված քննարկումներից ավելի կենտրոնանալ իր գործողությունների վրա, դա այն է շատ կոնկրետ է ունենալ ներառական կլիմական քաղաքականություն, որը բոլոր խոցելի ոլորտները հաշվի կառնի, համապարփակ կգնահատի կլիմափոխության բերած խնդիրները եւ կառաջարկի լուծումներ, ունենալ գործողությունների ծրագիր եւ կոնկրետ ներդրումային ծրագրերի միջոցով կամ այլ ծրագրերի միջոցով օգնել երկրին, որպեսզի դիմագրավի կլիմայի մարտահրավերներին։ Մենք ունենք հանրության էկոկրթության խնդիր։ Կրթվածության ես շակերտների մեջ, այսինքն մարդու տեղեկացվածությունը, որ այսպես ավելի լավ կնեմ, այդ խնդիրը ունենք։ Մարդու տեղեկատվությունը շատ կարևոր է,
բոլոր միջազգային հարթակներում դա շատ է մատնանշում, որ մարդիկ պետք է իրազեկել են կլիմափոխության հետ կապված խնդիրների վերաբերյալ Հայաստանում պետական կառավարման մարմինները, այդ թվում շրջակայինության նախարարությունը ակտիվ ձևով լուսաբանում է կլիմայի հետ կապված ծրագրերը, գործընթացները, մեր համագործակցության միջազգային գործընկերները կանաչ հիմնադրամ, գլոբալ էկոլոգիական հիմնադրամ եւ այլն, բայց միանշանակ դեռևս իրազեկման բարձրացման կարիք կա, մանավանդ ավելի պատանի հասակում գտնվող մարդկանց համար, երիտասարդների համար որպեսզի իրենք հասկանան դրա այդ խնդրի լրջությունը եւ հնարավոր է որ իրենց մեջ շատ մեծ լիդերներ կարող են լինել առաջիկա տասնամյակներում այդ մարտահրավերի դեմ պայքարում երիտասարդ ակտիվիստ Գրետա Թունբերգ աղջնակ վերջերս պարզապես վրթովմունքը իր արտահայտեց, ասեց ինչպես եք համարձակվում աշխարհի լիդերներին գողանալ իր մանկությունը, իհարկե չբարձրաբանես թե կոնկրետ ինչ են գողացել, այդուհանդերձ այն նման ակտիվությունը ավելի շատ օգնում թե խանգարում է կլիմայական խնդիրների լուծման հարցում Կուզեի նշել, որ դա ինչպես գիտեք տեղի ունեցել հայտնի ելույթը այդ աղջնակի Գրետայի ՄԱԿ-ի վերջին գլխավոր ասամբլեայի նիստի ընթացքում, որտեղ մասնակցում էր նաև Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը, կուզեի ասել, որ շատ տպավորիչ ելույթ էր։ Գրետան մինչև այդ ելույթներ ինքը շատ հայտնի էր իր այդպիսի կլիմափոխության կապված հայտարարություններով եւ կարծում եմ շատ կարեւոր է, որովհետեւ շատ տարբեր կարծիքներ հնչեցին։ Մի մասը ասաց, որ վերածվում է խնդիրը մանկապատանեկան հիստերիայի եւ մյուս մասը նշեց, որ ոչ նման ելույթներով բարձրացվում է բնակչության ուշադրությունը այս խնդրի նկատմամբ, տեղեկացվածությունը խնդրի նկատմամբ, դրա համար ձեր կարծիքը ինչպեսին է։ Դուք անձամբ լսել եք այդ շատ տպավորիչ է, կուզեի նշել օգտագործելով այդ աղջնակի իմիջը շատ է բարձրանում գլոբալ իրազեկումը կլիմափոխության մասին կարող եմ դա հստակ ասել հենց իր իմիջը օգտագործելով աշխարհի տապը եկնում Եվրոպայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կանադայում եղել են ակցիաներ երեխաների կողմից, երիտասարդների կողմից, ուսանողների կողմից եւ դա շատ կոնկրետ ազդակ է երկրների իշխանությունների համար։ Օրինակ Միացյալ Նահանգները ներկայումս գիտեք Տրամպի ադմինիստրացիայի օրոք իրականացնում է կարելի ասել հակակլիմայական քաղաքականություն, փոփոխության քաղաքականություն։ Նաեւ բողոքում են Չինաստանի կառավարությունը։ Եվ բողոքում են, իսկ այսպիսի դեմոնստրացիաները, ակցիաները Գրետայի սիմվոլ օգտագործելով, այսպես ասած, շատ կարևոր են, որովհետեւ արդեն հանրային ճանաչում ունեցող մարդիկ սկսում են հետաքրքրվել Եվ ստիպում են իշխանությունները իհարկե իրենք ազդեցություն ունենալ, իհարկե կարծում եմ Գրետայի նման աղջիկները միշտ լինելու են այսպիսի հարթակներում, դեռևս եթե չեմ սխալվում, երբ որ Ռիոյի համաձայնագիրը ստորագրվել, այդ ժամանակ կար նաև այդպիսի ուրիշ աղջիկ, սրանք շատ ավելի երիտասարդ էր, լավ չեմ հիշի, բայց կար այդպիսի մեկը, որ Գրետայի նման, որը բարձրացնում էր այսպիսի խնդիրները Դա իհարկե միանշանակ ես կիսում եմ, որ դա դրական իրացեկման մակարդակը բարձրացումը եւ վերջ դա դրական քայլ է այդ աղջկան օգտագործելու շրջանակ Շատ լավ մեր հաղորդման ժամանակը ցավոք սրտի սպառվեց խոսելու քննարկելու դեռ շատ հարցեր մնացին այդուհանդերձ ես հույս ունեմ որ դեռ կհանդիպենք եւս մեկ անգամ մեր տաղավարում իսկ մեր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին հիշեցնեմ որ դուք լսում եք հակառասպել հաղորդաշարը մենք խոսում ենք շատ հետաքրքիր թեմայի մասին կլիմայական փոփոխությունների մասին եւ նրա ազդեցության Հայաստանի կոնկրետ վրա մեր հյուրն է շրջակա միջավայրի նախարարի օգնական Հայրապետ Հակոբյանը շատ շնորհակալ եմ Ձեզ շնորհակալ հրավիրելու համար